Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շատ կարևոր օրենքի նախագիծ ենք քննարկում։ Ըստ երևույթին այն, ինչի մասին ես ուզում էի խոսեի, նաև հարցերի տեսքով հնչեց և պարզաբանումներ ստացավ։ Պարզապես մի քանի դիտարկում սրա մասին և ընդհանրապես օրենքի գործողության կիրառման մասին։ Այս օրենքի հետ կապված անցած տարի ապրիլ ամսվա սկզբին Հայաստանի Հանրապետությունում մարտի վերջին բուն դժգոհություններ էին առաջացել քաղաքացիների կողմից, մասնավորապես մի քանի տարատեսակ հանքերի հանքավայրերից, քարի հանքեր և տարբեր տեսակի հանքերից, ուրեմն այսպես ասած բեռնափոխադրում կատարող վարորդներ բողոքի ցույց էին կազմակերպել, նույնիսկ մի երկու մայրուղի էր փակվել, և պատճառն ինչն էր։ Պատճառը ըստ էության հետևյալն էր, և քաղաքացիները իրավան բողոքում էին, որ օրենքը կար, բայց օրենքի կիրառման համար ըստ էության պայմաններ չէին ապահովել։ Եվ պարոն փոխնախարար շատ ճիշտ նշեց, որ ըստ էության հանքի տերերը, հանքերի տերերը պետք է ապահովեն այդ պայմանները, այսինքն անհրաժեշտ կշերքները, որոնք այն ժամանակ չէին եղել, և կշերքը չէր եղել, բնականաբար վարորդները չէին կշռել, և բնականաբար դրա արդյունքում այն ժամանակվա գործող օրենքով 200 000 դրամ, ուրեմն տուգանք էր այդ մարդկանց համար եղել։ Հիմա ըստ էության ես նաև պարոն Արշակյանի հետ օրենքի քննարկման ընթացքում մենք այսպես ասած այդ խոստումը կորզեցի, որ նախարարությունը պետք է իր գործիքակազմով ազդի, որպիսի այդ հանքավայրերի տերերը ապահովեն այդ կշերքները, որպիսի պետությունն էլ կարողանա իր գործիքակազմով հստակ վերահսկողություն ուրեմն սահմանել, որովհետև մենք միլիարդավոր դոլարների վարկեր ենք վերցնում և ժամանակակից ճանապարհներ ենք կառուցում, և այդ վարկերի գումարները մենք մեր սերունդներն են բնականաբար վճարելու, և բնականաբար այդ ճանապարհները պետք է երկար ծառայեն Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և հետևաբար պետությունը նաև իհարկե ունի պարտավորություն այդ ճանապարհների որակի ուրեմն պահպանման, ոչ միայն որակի վերահսկողության, այլև կառուցման ընթացքում, այլև որակի երկար պահպանման առումով, և հետևաբար այս օրենքի նախագիծը ըստ էության հենց միտված է դրան, և բնականաբար բավականին լուրջ ուրեմն խախտում է նաև, բավականին լուրջ ուրեմն տուգանք է նախատեսված այդ խախտման համար, բայց նորից եմ կրկնում, չենք վարվելու այնպես, ինչպես նախորդ իշխանությունների ժամանակ, մարդկանց պարզապես չենք տուգանելու, մարդկանց իրազեկելու ենք, կշերքները դրվելու են, մեքենան գալու է, կանգնելու է կշերքի վրա, տեսավ ավելա, դատարկում է, գալիս է նորմայի, շարունակում է, ահա այս մեխանիզմն ենք մենք որդեգրելու, շատ կարևոր օրենքի նախագիծ է, առաջարկում եմ կողմ քվեարկել, շնորհակալություն։